Թուրքիան ավելի է հեռանում ժողովրդավարությունից։ Օրենքի գերակայության, արդարադատության անկախության և հիմնարար իրավունքների պաշտպանության իրավիճակը երկրում շարունակում է վատթարանալ, ասվում է Եվրահանձնաժողովի զեկույցում։ Փաստաթղթի հեղինակները, որոնք գնահատում են Եվրամիության անդամակցության ճանապարհին Թուրքիայի առաջընթացը, քննադատել են թուրքական իշխանության հատուկ լիազորությունները, որոնցով նրանք օժտվել են 2016 թվականին երկրում ձախողված հեղաշրջման փորձից հետո և որոնք պահպանվում են մինչև հիմա։ Չեն դադարում ճնշումները ընդդեմ քաղաքացիական հասարակության և ընդդիմադիր կուսակցությունների, ասվում է զեկույցում։ Անկարան բնականաբար հերքել է մեղադրանքները և դրանք անհիմնական են։ Բանտում գտնվող Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլին համաձայնել է բժիշկների դեղորայքային միջամտությանը, ողջամտությունը և աշխատունակությունը պահպանելու համար։ Նա սակայն հայտարարել է, որ չի պատրաստվում որևէ տեսակի սնունդ ընդունել և պատրաստ է մահվան։ Վրաստանի դատախազ Կոկակատի Տաձեն հայտնել է, որ սեպտեմբերի 28-ին Սաակաշվիլին Վրաստան է մտել կաթնամթերք տեղափոխող վերնատարով։ Իրանի ներքին գործերի նախարարը արձագանքել է նարկոտրաֆիկի վերաբերյալ Ալիևի մեղադրանքներին։ Ահմադ Վահիդին, անդրադառնալով Իրանի հասցեին Ալիևի հայտարարությանը, հայտարարել է. Աշխարհում ոչ ոք այդ խոսքերը չի հաստատի, քանի որ կան պաշտոնական տվյալներ, ըստ որոնց աշխարհում թմրանյութերի հայտնաբերման 90%-ը Իրանն է իրականացնում։ Դրանք լավ հայտարարություններ չեն և չեն համապատասխանում բարի դրացիությանը։ Դա ճգնաժամ է առաջացնում։ Եվ մենք մտահոգ ենք, որ այլ ուժեր ցանկանում են խափանել հարևանների հարաբերությունները, ասել է նախարարը։ Միացյալ Նահանգները Անկարայում նոր դեսպան է նշանակել։ Կոնգրեսը այդ պաշտոնում հաստատել է Ջեֆ Ֆլեյքի թեկնածությունը, որին առաջադրել էր նախագահ Ջո Բայդենը։ Շուտով նա կանցնի պարտականությունների կատարմանը։ Կոնգրեսում լսումների ժամանակ Ֆլեյքը արձանագրել է, որ Թուրքիայի հետ հարաբերություններում առկա են մի շարք խնդիրներ։ Նա հատկապես առանձնացրել է Ռուսաստանից S-400 զենիթահրթիռային համակարգեր գնելու Թուրքիայի քայլը, ընդգծելով, որ դա հակասում է ՆԱՏՕ-ի դաշնակցային պարտավորություններին, և Անկարան արդարացիորեն է դուրս մղվել F-35 կործանիչների ծրագրից։ Նորանշանակ դեսպանը նշել է նաև, որ եթե Թուրքիան շարունակի զենք գնել Ռուսաստանից, նոր պատժամիջոցների կարժանա։ Հաշվի առնելով Թուրքիայի ագրեսիվ գործողությունները տարածաշրջանում, Էրդողանի վարչակազմի մարտավարությունը սեփական ժողովրդի դեմ, պետք է դեսպան, որը չի ամաչի ասել դրա մասին Թուրքիային։ Ժողովրդավար երկրները լրագրողներին բանդ չեն նստեցնում, չեն վախեցնում գիտնականներին, դա հարիր չէ, ՆԱՏՕ-ի դաշնակցին, ասել է դեսպանը։ Ֆլեյքը լսումների ժամանակ անդրադարձել էր նաև ցեղասպանության հարցին և ասել, որ կճանաչի այն։ Աթենքում տեղի ունեցել Հունաստանի, Կիպրոսի և Եգիպտոսի նախագահների 9-րդ գագաթնաժողովը, որից հետո հրապարակվել է Եռակողմ հայտարարություն։ Դրանում նշվել է, որ որոշվել է շարունակել Եռակողմ կորցակցությունը, որի շրջանակում համաձայնություն է ձեռք բերվել ստեղծել մշտական քարտուղարություն, որի կենտրոնատեղին կլինի Նիկոսիան։ Հայտարարության մեջ կողմերը անդրադարձել են Արևելյան միջերկրականում Կիպրոսի ափերի մոտ Թուրքիայի գազի որոնման և հորատման աշխատանքներին, դրանք անվանելով սադրիչ գործողություններ։ Թուրքիայի գործողությունների մասին խոսել է նաև Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը և շեշտել, որ Արևելյան միջերկրականում հարևանների հանդեպ Թուրքիայի մոտեցումները սպառնալիք են տարածաշրջանի խաղաղության համար։ Սոնա Աղբալյան, Լուրեր։